Ինչ հրաշալի է կարում է։ Բնությունը նորից շունչ է առել։ Շուրջը ծաղկունքով է լցվել ու գույների խաղով։ Ծաղկափոշու երջանկացնող բույն է տարածվել ամեն ուր։ Գարնան այս գույներից ու բույրերից երազանքները խենթացել է։ Ինձ նման ծիծեռնակ դարձել և անհոգ թևածում է արևաշող երկնքում։ Ողջույն քեզ, ծիծեռնակ։ Ողջույն, փոքրիկներս։ Կրկին գարուն ես բերել։ Ոչ միայն գարուն, նաև երջանկություն, սեր ու ջերմություն։ Տեսնում եք, պուրակը ծաղկած հեքիաթի է վերածվել։ Հրաշալի տեսարան է։ Երեխաներ, իսկ ովքեր եք դուք։ Իմ անունը Տիգրան է։ Իմը Լիլիթ։ Ես Սոնան եմ։ Շատ ուրախ եմ, փոքրիկներս։ Իսկ ինձ անվանում են Ալիկա։ Ալիկա։ Այո, պարզապես Ալիկա։ Սիրելի Ալիկա, ուզում ենք մեզ պատմես ծիծեռնակների հետաքրքիր առանձնահատկությունների մասին։ Սիրով, փոքրիկներս։ Մենք ծիծեռնակներս պատկանում ենք թռչունների դասի, ճնճղուկ ազգիների կարգի, ծիծեռնակների ընտանիքին։ Կան ծիծեռնակների շատ տեսակներ, որոնք միմյանցից տարբերվում են թե արտաքինով, թե ապրելակերպով։ Սակայն բոլորիս թևերն էլ նեղ ու երկար են, ծայրերը սուր, կտուցը թույլ է, հիմքում լայն և կարճ, վերանի բացվածքը մեծ է, ոտքերն ու մատները թույլ զարգացած, փետուրները խիտ են, մարմինը նուրբ, պոչը կամ մկրատաձև է, կամ էլ սրանկյուն կտրվածքով։ Թրչում ենք շատ արագ, ժամում անցնելով 120 կիլոմետր։ Ալիկա, ծիծեռնակների բոլոր տեսակներն են չվող։ Ոչ, կան տեսակներ, որոնք չվող չեն։ Իսկ ինչով է դա պայմանավորված։ Այն երկրներում, ուր մշտապես տաք է, ծիծեռնակներն այնտեղից չեն հեռանում։ Ծիծեռնակները չվում են այն ժամանակ, երբ օդի ջերմաստիճանը նվազում է։ Դա տեղի է ունենում աշնանը, երբ եղանակները սկսում են ցրտել։ Ծիծեռնակները երամներ կազմելով չվում են տաք երկրներ։ Սիրելի Ալիկա, իսկ ճիշտ է, երբ դուք բարձր եք թռչում, ուրեմն լավ եղանակ է լինելու։ Իսկ եթե ցածր եք թռչում, անձրև է գալու։ Այո, գաղտնիքն այն է, որ անձրևից առաջ օդն ավելի է խոնավանում, ինչի հետևանքով էլ միջատների թևիկները ուրճում են և ծանրանալով նրանց ներքև քաշում։ Այդ իսկ պատճառով էլ ցածր ենք թռչում նրանց որսալու համար։ Ուրեմն ուտում եք որսում միջատներին։ Այո, ջուրն անգամ խմում ենք թռչելիս, օդում որսալով ընկնող կաթիլը։ Ծիծեռնակների ի՞նչ տեսակներ կան։ Քաղաքային ծիծեռնակ, գյուղական ծիծեռնակ, առափնյա, ժայռային, Շիկագոտի ծիծեռնակ և այլն։ Երեխաներ, օրինակ քաղաքային ծիծեռնակի մարմնի վերին մասը կապտասև է, մետաղափայլով, պոչը կարճ է, մկրատաձև կտրվածքով, մեջքի պոչի մակերեսը և որովայնը սպիտակ է, քաշը մոտ 22 գրամ, թևի երկարությունը 97-ից 118 միլիմետր է։ Այս տեսակ բնադրող ու չվող է։ Իսկ Շիկագոտի ծիծեռնակը, որին նաև անվանում են կավե կամ դաուրյան ծիծեռնակ, գլխի, մեջքի և ուսերի գագաթը սև և կապույտ է, մետաղական փայլով, պոչի տակը և վիզը շագանակագույն շիկակարմիր է։ Այս թռչնի երկարությունը 18 սանտիմետր է, քաշը 18-ից 20 գրամ։ Այն ավելի դանդաղ է թռչում, քան գյուղական ծիծեռնակը, օդում կատարելով օղակաձև շարժումներ, հաճախ օգտագործելով օդային հոսանքները։
տեսնում ես, որքան շատ են ծիծեռնակների բները։ Մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, հայտի չի քաշվում։ Թե քանի ծիծեռնակի բույն կա պատրաստված։ Երեխաներ, մենք ծիծեռնակներս բնադրվում ենք գաղութներով, կող կողքի կառուցելով հարյուրավոր բներ։ Իսկ իրար հետ չեք կռվում։ Ոչ, մենք խաղաղասեր ենք, նույնիսկ կող կողքի համերաշխ ենք ապրում։ Ցում ձեր բները։ Ժայռերին, տանիքների անկյուններում, քիվերին, կամուրջների տակ եւ այլուր։ Երեխաներ, առաջարկում եմ մոտենանք գետին։ Ձեզ մի շատ հետաքրքիր ծիծեռնակի տեսակ եմ ուզում ցույց տալ։ Գնացինք։ Սավոր գետն է։ Սա Ենիսեի գետն է։ Ասեմ, որ Ենիսեի գետը սկիզբ է առնում փոքր և մեծ Ենիսեիների միախառնման վայրից և թափվում Կարայի ծով։ Գետը պատկանում է Կարայի ծովի ավազանին։ Ակունքը ծովի մակարդակից գտնվում է 3300 մետր բարձրության վրա։ Ապյուրների միախառնման վայրից սկսած գետը ձգվում է 3487 կիլոմետր։ Իդեպ, անվանումն առաջացել է Էվենկերեն Իոնեսի անվանումից, որը բառացի նշանակում է մեծ ջուր։ Դուք հիանալի աշխարհագրություն գիտեք։ Մենք գրքեր կարդալ շատ ենք սիրում։ Հրաշալի է։ Իսկ հիմա փորձեք զառիթափով ցած իջնել։ Ամբողջակուսներս կեղտոտվեցին։ Այ դու, ույշ, այ, դու ձերքը, այ, ահա։ Հիմա կոգնեմ ձեզ։ Բավական է, բավական է իչնեք։ Ահա այդպես։ Մոտքս, ահա։ Այս ինչ անցքեր են փորված հողի մեջ։ Ինչ էլ շատ են։ Արաբնյացի ծերնակները իրենց բույնը կառուցում են գետնի տակ։ Ինչու են նման վայրերում կառուցում։ Որովհետև հողն այստեղ ավելի փափուկ է։ Այս զարմանալի տեսակը, լինելով 13 սանտիմետր և ունենալով 15 գրամ քար, բույն պատրաստելու համար կարողանում է իր կտուցով հողը փորել մինչև 60 սանտիմետր խորությամբ։ Սիրելի Ալիկա, չես հոգնում անվերջ ճախրելուց։ Ոչ, սիրելիներս, իմ կյանքի մեծ մասը անցկացնում եմ երկնքում ճախրելով, նույնիսկ քնում և սնվում եմ թռչելիս։ Իսկ հիմա բոլորդ պարզեք ձեր ձեռքերը։ Ես ուզում եմ հպվել իմ թևիկներով ձեր ափերին, որպեսի փոխանցվի իմ սերն ու ջերմությունը ձեր սրտերին։ Որքան նուրբ ես դու, սիրելի Ալիկա։ Ինչպես դրախտից եկած հեքիաթի թռչուն։
որքան զգայուն ես դու իմ բարիցի ծերնակ։ Այ, թրավ Տիգրան, բրնեք, ուր գնաց իմ ծերնակը։ Ալիկա, Ալիկա, որտեղ ես Ալիկա? Այստեղ եմ, երկնքում։ Ինչու այդ ես Ալիկա? Մենք ես շատ կկարոտենք։ Խոստանում եմ, որ հաջորդ գարնանը նուր կգամ ձեր հայրենի և մենք կրկին կճանապարհորդենք հրաշքների աշխարհում։ Անհամբեր կսպասենք քեզ։ Մնաք բարով, ես սիրում եմ ձեզ, սիրում եմ ձեզ, սիրում եմ։ Բեմադրող ռեժիսոր Վահան Նահապետյան, ռեժիսորի օգնական և խմբագիր Նարինե Իսրայելյան։